եթե այնպես է լինում, որ իշխանությունը կամ իշխանության ներկայացուցիչը չի վայելում ժողովրդի մեծամասնության վստահությունը, նա պարտվում է։ Ինչու է պարտվում, որովհետև եթե այսօր մենք վերցնենք այն իրավիճակը, որը ստեղծվել է երկրում, մենք կարող ենք մի բառով ասել. սա ուղղակի ռուսերեն ասած պրավալ է։ Մինչև հիմա ՔՊ-ն չի հասկանում, թող մարդիկ հանկարծ իմ ասածի մեջ անձնական բան չտեսնեն, որովհետև ժողովրդի սպասումները այս 4 տարվա մեջ, երբ որ 21 թվականին Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, ժողովրդի սպասումները ոչ միայն չեն արդարացել, այլև մեծ հիասթափություն է եղել։